ինչ ցանկացել են ընկալել թե չընկալել համիջազգային օրենքներ առաջարկությունների հեկտաբանությունները, դա այդ ֆունկցիան եւ պատասխանատվությունը բան քաղաքական գործիչներ առանձին ինչպեսի առաջարկությունը լինել նրանց համար առանձնելի դերում որովհետեւ իրենց համար օգնել հետագայում 10 թվականի ուսումնարանից հետո խոսելու համար։ Բայց դուրում ես ասեմ, որ նաեւ պայմանավորվածություն կա, որ այս առաջիկա քննարկումից հետո, առաջին դերումից հետո առանձին բաժին առ բաժին նորից պետք է հանձնաժողովում կատարվի քննարկումներ բոլոր քաղաքական ուժերի ներկայացուցիչների ներկայությամբ։ Եվ նաև ես համոզված եմ, որ դեպդրականատեսը նաև դուք կարող եք ունենալ, որ ընդհանուր քննարկումների արդյունքում քվեարկության ժամանակ որոշ քաղաքական ուժեր կամ քաղաքական առանձին գործիչներ կմիանան նաև կողմին, որովհետև իրենք իսկ արդեն համոզվում են, որ այս ընդհանուր քննարկումը բավականին եւ հնարավորինս կատարելագործված է եւ այն բոլոր բաները, որոնք իրենք բարձրացել են, կարելի է ասել, որ հիմնականում տրված են լուծումներ, բացի անհնարինից, որ հնարավոր չի եղել։ Պան Բաղդասարյան, երեք ինչպես է գնահատում